Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության երրորդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն արժեքը մարդն է։ Ուզում եք ձեր բյուջեն սարքեք, չգիտեմ, Չինաստանի բյուջեի չափ, ուզում եք ձեր նախկին թալանչիներից վերադարձած գումարի չափը սարքեք Ամերիկայի բյուջեի չափ։ Եթե Հայաստանից հեռանում են, ձեր այսպես կայծակնային զարգացող երկրից հեռանում են, ընդ որում շատ թիվ եմ հրապարակում, սիրելի բարեկամներ, 2018 թվականից մինչև 2023 թվականը ներառյալ, այստեղ ներառված չի 2024 թվականը ամբողջությամբ և 2025 թվականի առաջի 3 ամիսները։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեք, 2018-2023 թվականին Նիկոլ Փաշինյանի օրոք, սիրելի հայ ժողովուրդ, ովքեր դիմում եմ այն հատվածին, ովքեր ասում են խեղճ Նիկոլն ինչ անի, այս մարդու օրոք Հայաստանից հեռացել է 80,386 մարդ։ Ընդ որում, սա պաշտոնական թվեր է, սիրելի հարազատներ, սիրելի բարեկամներ։ Հիմա Նիկոլ Փաշինյան, երբ որ դուք խոսում եք այսպիսի թռիչքաձև զարգացման մասին, խոսում եք այդ ձեր տիտանական աշխատասիրության, ջանքերի մասին, հարց եմ տալիս, ձեր ղեկավարած փառահեղ երկրից մարդիկ ինչու են հեռանում։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին մարդիկ հեռանում էին, հասկանալի էր տարբեր պատճառները, օբյեկտիվ, սուբյեկտիվ, բայց ձեր ղեկավարած փառապանծ երկրից խե են հեռանում։